Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, մեր բակում եմ հիմա գտնվում, մի անգամ պատմել եմ ձեզ, որ մեր բակում կատուներ են բնակվում, ուրեմն մոտ 15-ն են, այս պահին տարբեր տեղեր են ցրվել, բայց մի քանիսը էստեղ են, ձմեռը անցել է, տաք օրերը եկել են եւ իրենք վայելում են տաք օրերը, համեցեք, ուրեմն ուզում ծանոթացնեմ ձեզ, սա Սևուկն է, մեր Սևուկը, սա ուրեմն, ահա, ուրա, սա Բիձուկն է, Բիձուկ, Բիձի։ Սա Սևի եղբայրն է, ուրեմն Սևին, Սևուկին մեկ էլ հենց իր անունը տենց է, եղբայր։ Ամենաառաջինը մի հատ բան կար, Միլեշի, չէ, կներեք, Անգելոչիկ, Անգելոչիկը եկավ, ծննդաբերեց իրանց, էսա, էս երկուսին։ Հետո մյուս մի հատ կա Միլեիշի, այդ Միլեիշին եկավ ծննդաբերեց իրան, մեկ էլ էս տարիչուկն իրան, Բիձուկին, մեկ էլ այսա, Տիգրային, այսա։ Ուրեմն ամենամարդամոտը իրանցից այս Տիգրանը, արի, արի Տիգրան ջան, ինքը ամենաշատն է սիրում, որ իրան սենց շոյում են, այսին շոյում են, իրան ասում են, որ ինքը ամենահամովն է, ամենախելացին է, ամենասիրունն է, ամենապուպուշն է։ Էսա մեր Տիգրանը։ Ինքը ամենախանդոտն է։ Հենց մեկ ուրիշն է սիրում, գալիս է, անդադ ջղայն անում է քո վրա, որ ու ասենց գալիս է, գլուխը դեմ է տալիս, ասում է ինձ սիրի, մենակ ինձ, մենակ ինձ, ոչ մեկին չսիրես, բացի ինձանից, չէ, համովս։ Բայց էսի Գաչն է։ Միստր Գաչի երեխան է, Գաչ Ջունիորն է։ Արի, Գաչ, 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 արի, արի, հոմոս։ Գաչ Ջունիորն է ինքը։ Միստր Գաչին որ տենանք, մեծ, ուժեղ, ամենաուժեղն է։ Ինքը գալիս է 3 օրը մեկ։ Միստր Գաչը, հա, համովս, հա, հա։ 3 օրը մեկը գալիս, տանում է իրա միսիկները ու գնում է։ Իսկ իրանք ամեն օր իրեն ժամը գիտեն արդեն, երբ են ստանում իրենց ուտելիքը։ Ուրեմն ժողովուրդ, ազգային ժողովում մեծ պլաններ ունենք կապված կենդանիների հետ եւ իրենց պաշտպանության, որպեսզի կարողանանք օրենսդրական փոփոխություններ անել, որպեսզի ոչ մեկը իրենց չնեղացնի եւ նաեւ ճիշտ ձևով կազմակերպվի բոլոր այդ հովակները, ճիշտ աշխատեն եւ թափառող մեր կենդանիները լինեն համոս։ Ուր, ուր, ուր։ Դու եթերում ես։ Հա, որպեսզի մեր կենդանիները լինեն պաշտպանված։ Այսքանը ծանոթացաք բոլորի հետ։ Հենա, վայելում են արևը։